Հայաստանի դիմագիծը իր մարդիկ ու մարզերն են, հյուսիսից հարավ, արևմուտքից արևելք։ Ամեն մի մարզ իր կոլորիտով, բառ ու բանով, գեղեցկությամբ, խնդիրներով եւ հոգսերով, բայց եւ այնպես իր գույներով ու համերով։ Ողջույն, Համյուժն այս անգամ Գեղարքունիքում է։ Կապուտաչյա գեղեցկուհուն ենք այցելել։ Սևանը Հայաստանի դիմագծի զարդն է, կասեի ժպիտը, քանի որ բացառիկ է մեզ համար։ Ու մեր երկիրն առանց Սևանա լճի կկորցներ իր կապուտակ կախարդանքը։ Սևանը Հայաստանի ամենաիսկական ծովն է, որքան էլ որ փոքր լինի։ Մենք նրան այնքան շատ ենք սիրում, որ մեր սիրուց մեծանում, ընդլայնվում, դառնում է անհատակ։ Ծովը որն է? Ամենաիսկական օվկիանոսն ունենք, շնորհիվ մեր սիրո։ Այսօր Կապուտաչյա Սևանում ենք, հետաքրքիր հանդիպումների հետքերով։ Եթե հիշում եք, մեր նախորդ եթերաշրջաններում եւս եղել ենք այստեղ։ Այս անգամ էլ Սևանը կբացահայտենք այլ կողմից, այլ լույսի ներքո։ Ես ինքս էլ ջրի մեծ սիրահար լինելով միշտ առանձնահատուկ հաճույքով եմ վերադառնում այստեղ։ Դե ինչ, գնանք հայկական օվկիանոսը բացահայտելու։ Մեր Համյուժի հերթական ճանապարհորդությունն իհարկե պետք է ձկնորսություններ առեր։ Անդրանիկի եւ նրա որդու Նիկոլի հետ ուղևորվել ենք լճի խորքերը։ Եվ մեր ուտեստների համար բավարար քանակով ձուկ որսացել, ինչպես ասացին, իմ բախտից էր։ Ինչից հետո արդեն պատրաստեցինք դրանք ձկնորսական արարողակարգով, հենց իրենց տանը։ Այնուհետև ծանոթացանք գեղատեսիլ սրբավայրի, մաշտոցների պատմությանը եւ օրհնությունը մեզ հետ տանելով այցելեցինք Ծովագյուղի շատ հյուրընկալ մի կնոջ, փորձելու ձկան կոտլետ եւ քյուրթա։ Մեզ չէին հավատա, եթե ասեինք, որ եկել ենք Սևան ու չենք զրուցել ձկնորսի հետ։ Նման հնարավորությունը ուղղակի բաց թողնել չի կարելի։ Մեր հյուրը Անդրանիկ Ավետիսյանն է, 45 տարեկան։ 23 տարի է ինչ զբաղվում է ձկնորսությամբ ու շատ լավ գիտի որսի բոլոր գաղտնիքները, որոնցից մեկն էլ առավոտյան շուտ արթնանալն է։ Ասում է 90-ականներին որսն ավելի առատ էր համեմատաբար վերջին տարիների հետ։ Հիմա հիմնական ձկնատեսակը, ինչի համար որսի է դուրս գալիս, սիգն է, երբեմն իշխանը։ Նրանք լճի բարիքներից օգտվում են առավելապես վաճառքի համար, բայց այսօր բացառության կարգով միասին կպատրաստենք համեղ ուտեստները մեր իսկ բռնած ձկներով։ Ինչքան է երկարությունը Բախտը չի ժպտում ես, ոյ։ Ոնց բախտը չի ժպտում։ Ոնց կարող է ժպտա։ Սիգա է, չէ։ Вот это սիգա, Հայաստան առաջին ու անկրկնելի։ Քանի մետր է երկարությունը։ Պետք է 80-ից 90 մետր։ 80-ից 90 մետր։ Այսինքն 6-ից 8 մետր։ կարևորը մենք երկու ձուկ ունենք։ Երրորդն էլ բռնեք, ես երեք թիվը շատ եմ սիրում։ Երրորդն է։ Այս երեքով չենք բավարարվի։ Այսքան Նիկոլ, ժողովուրդը։ դուք ամուսնացած եք, ունեք Այո, ունեմ մեկ Դուստր։ երեխա, այո, ունեմ մենք դուստ։ անունն ինչ է։ Նատալի։ Նատալի, ինչ գեղեցիկ։ Մի հատ է, Անդրանիկ, այսինքն մի կողմից հիմա Նիկոլը քաշում է ուրկանը, բռնում է ձկներին, դուք ուրկանը մյուս կողմից գցում եք արդեն լճի մեջ, Այո։ որ չխճճվի։ Այո։ Եվ կարևորը ուղղությունը պահում է նույն ուղղությամբ։ Խաղաղ, համերաշխ, փախավ, այդ մի ձկան բախտը բերեց այստեղ ոչ։ Ոչ, չբերեց։ Այն թվում է ձուկը ես էի։ Այդ ձուկը Քանի ձուկ եք բռնում Չես Անդրանիկ։ կարող ասել։ Մոտավորապես, ասենք, չգիտեմ, 20-ից 50։ 20-ից 50, 60, 70։ Այդքան շատ լինում է։ Դե բախտա ժպտում 100 հատ էլ կարող է լինի։ Բնության ցանկությունն է, բնությունը կամենա կլինի, բնությունը որ չկամենա որտեղից է։ Ինչքան խորության վրա ենք հիմա մոտավոր։ մոտավոր հիմա խորությունը, ըստեղի խորությունը 60 մետր է, 55-ից 60 մետր։ Բայց այսօր քամոտ չի Սևանը, շատ լավ եղանակ է։ Մենք Սևանա լճի հետ դեռևս վաղուց շատ լավ հարաբերությունների մեջ ենք։ Այդ օղակները ինչի համար են։ Նույն ծանրությունն է։ Հա, всё, ավարտեց։ Դե ինչ, Անդրանիկ Ավետիսյանի ընտանիքի վառ ներկայացուցիչ Նիկոլ Ավետիսյանը այսօր իբրև պրոֆեսիոնալ ձկնորս, թեև ունի 3-4 տարվա փորձառություն ընդամենը, այսօր մեզ գեղեցիկ ձևով ներկայացրեց, թե ինչպես են իրենք անում ձկնորսությունը։ Սա թիմային լավ աշխատանք է, Նիկոլը եւ նրա ընտանիքի կարևոր անդամները եւ արդեն մենք իբրև ընկեր նրա կողքին ենք Սևանա ծովում։ Ինչ անենք, հիմա արդեն ուրկանը նետում ենք ծովը, վերջնական, եւ գնում ենք թրանք։ Ինչպես եւ խոստացել էինք, հասանք ապ։
Սևանա լճի ձուկն անմահական է, իսկապես։ Հատկապես այս ամիսներին արտասահմանում ապրող մեր հայրենակիցները Հայաստան գալիս անպայման գնում են Սևան։ Ոչ միայն լողալու, այլ նաև ձկնեղենով համեղ ճաշատեսակներ համտեսելու։ Մագազին Ջանկետրու օնլայն հիպերմարկետում կարելի է հայկական բերք ու բարիք պատվիրել, որը կառաքեն հենց Հայաստանից ընդամենը մի քանի օրվա ընթացքում, դեպի Մոսկվա եւ Կրասնոդար։ Այս օնլայն սուպերմարկետի շնորհիվ Հայաստանի համը կարելի է զգալ անգամ օտար երկրում ապրելով։ Հիշենք կարգախոսը՝ սիրով Հայաստանից։ Սևանածովը շատ մեծ սիրտ ունի։ Այնտեղ յուրաքանչյուրը կարող է գտնել իր համար հետաքրքրություն, սեր, այդ խորը շերտերի մեջ շատ բարիքներ կան թաքնված։ Իսկ Սևանածովի շրջակայքում ապրող մարդիկ նույնպես շատ մեծ սիրտ ունեն։ Մենք գտնվում ենք բնիկ ծովագյուղցիների տանը, ինչպես նշեցի, 23-ամյա փորձառությամբ ձկնորսը Անդրանիկ Ավետիսյանը վերջապես արդեն մեզ հրավիրեց իր տուն եւ մենք մեր ձեռքերով, դելավ իրենց ձեռքերով բռնած ձկները վերել ենք այստեղ, որպեսզի միասին պատրաստենք։ Մագդա Նավասարդյանն էլ տանտիկին է։ Մագդա, շնորհակալ ենք մեզ հյուրընկալելու համար։ Դե ձկան պատրաստման 1000-ումի ձև կա։ Դուք 1001-ից որն եք ընտրել Ուրեմն պատրաստենք այսօր սիկ տեսակի ձուկը եփելու ենք, դամանը եփելու ենք։ Մենք Անդրանիկի հետ քիչ առաջ վիճում էինք։ Ես ասում եմ, ես սառը ջրով եմ պատրաստում ձուկը, ինձ ասաց, որ ոչ։ Անդրանիկ, ինչու՞։ Որովհետև մինչև ձուկը եփելը սառը ջրի մեջ լավ չի լինում։ Ինչ է։ Տեսքն է փչանում, բաները։ Համային հատկանիշները կորում է։ Մագդա, դուք եք սովորեցրել Անդրանիկին, թե նա ձեզ։ Չէ, երևի ինքը։ Մագդա, բայց պայմանավորվել ենք, չէ՞ որ հակառակը պիտի ասեք։ Չէ։ Որ դուք եք իրեն ամեն ինչ սովորեցրել։ Ամեն ինչ ամուսինս անում։ Շատ ժամանակ ինքն է պատրաստում։ Չէ, ես շատ ժամանակ, եթե ուզում եմ իմ ախորժակով ձուկ ուտեմ, ոչ մեկին չեմ թողում ոչ լվանան, ոչ էլ էփել։ Դե հիմա խնդրում եմ իմ ձեր ախորժակով ձուկը պատրաստեք այնպես, որ վերջում ուտենք ու ամեն ինչ լավ լինի։ Խնդիր չկա։ Ջուրը երացել եք արդեն։ Ջուրը երացնում եք։ Դե միացեք թող երա հիմա։ Դուք արմատներով որտեղից եք, Անդրանիկ։ Մենք Բայազետի Հին Բայազետից։ Հա, հին Բայազետից են։ 120 տարի առաջ եկել են այստեղ։ Եկել են ինչի համար, որ հենց այս ցուրտ երկրամասում բնակվելով։ Այս մեր ձկնգետը կա, որը ձկնգետ է կոչվում։ Երբ սայլերով անցել են գետի միջով, արուն են ուղարկել։ Այսինքն այնքան ձուկը շատ է եղել։ Այնքան ձուկը շատ է եղել, որ լճից բարձրացել է գետի մեջ, հենց որ սայլը մտել է ջուրը, տեսել են ջուրը կարմրեց, ասել են հենց ստեղ էլ կապրենք, էս է մեր հացի տեղը, էլ մեզի ուրիշ տեղ գնալու չունենք։ Որովհետև ձուկը կա։ Ձուկը հենց իրանց բնակության հիմքն է եղել, որ այստեղ բնակվեն։ Բայց հիմա չկա չէ այդքան Դե ձուկ։ այդ կարգի ձուկ որտեղից դու գետով անցնես արուն կբարձրանա ջրի մեջ, այս բան չկա։ Բայց այդ տարիներին մինչև ձուկը բարձրանում էր սարը, ու ամեն մարդ հենց գետի մեջից կարար ձեռով ձուկ բռներ։ 90-ականներին ամբողջ ազգը ապրեց նույն ձկնով։ Նույն սիգա ձկնով։ Միանշանակ։ Դուք կարծում եք, որ ջուրը պետք է քիչ լինի, որպեսզի ավելի գոլորշիով եփվի։ Այո։ Հասկացա։ Իսկ եթե ջուրը շատ է, միանշանակ համը կորցնում։ Լավ, կծու երկու քաղցր։ Ինչ պարզ, ինչ լավ։ Հետո պոմիդորները։ Սիկ տեսակի ձուկը մի Հատկում։ յուրահատուկ հատկություն ունի։ Արի դիակցել։ Ուրեմն եթե ինքը ժամի կորուստ է ունենում, ասենք 4-5 ժամ Բռնելու բռնելուց հետո համը անցնում է, իր համը չես կարա տարբեր տեսակի համեմունքներով վերականգնել։ Վау, ես դա չգիտեի։ Այսինքն հիմա մենք սա որ ուտենք, լրիվ ուրիշ համի է լինելու։ Դուք կտեսնեք, ինչ ասեմ։ Դե, բայց գիտեք, ամեն մեկը չունի հնարավորություն իր սեփական նավակով գնա, հոп, հանի արագ բերի, արագ լցնի, արագ եփի։ Սեփական նավակը իրական չի այստեղ։ 4 ժամը երկար ժամ է։ Հանրապետությունով մեկ 4 ժամում կարա հասնի։ Այդ է խնդիրը։
Բայց չէ։ Մեր ժողովուրդը իրազեկված չի, որ ինչքան շուտ, եթե պետք է, էլ մտածելու չլինի, միանգամից գնան ու գնեն։ Թողում են, մի քիչ անցնում, էֆեկտից ընկնում, նոր են գնում ու իրենք չեն զգում այն համը, ինչ որ ինքն ունի։ Շատ բարի, ուրեմն մենք սպասում ենք մեր ձուկը եփի եւ մի քանի րոպեից արդեն կհասկանանք, թե ինչպիսին է հենց նոր բռնած սիգան։ Իմ ամենասիրելի պահերից է, երբ դու դառնես ընտանիքի մի անդամ եւ ահա ընտանիքի մայրը բերեց մեր իրենց պատրաստած ձուկը։ Ես պետք է նշեմ իրենց, որովհետեւ եթե մի բան չեղավ, Նիկոլ, մեղավորը ես չեմ, ձերոնք են։ Այո, բայց դուք ասացիք, ձուկը խլվում է ոչ թե շատ եփելուց կամ ջրից, այլ աղից։ Ինչու՞։ Ուրեմն եթե աղը քիչ առնում, պակաս ձուկանից, ինքը սկսում է խլել, բայց աղը вообще տնտեսնում է ինքը։ Միսը կապ չունի։ Այո։ Տեսակի միս կարա լինի ինքը։ Դրա համար են ձկան պարագային նախապես լուծում։ Ձկան պարագային, այո, նախապես են նստում ջրի մեջ, որ ինքը ձուկը դնելու ժամանակից ինքը աղը ներծծի իրան մեջ։ Համի ուժը ունի շատ տարբեր էջեր, ունի տարբեր առիթներ, ունի տարբեր հետաքրքիր պատմություններ։ Մի բան փաստ է, որ ձկնային մշակույթը Հայաստանում շատ տարբեր է։ Տարբեր վայրերում, տարբեր ընտանիքներում արտահայտվում է յուրօրինակ ձևով։ Այսօր այստեղ Ավետիսյանների ընտանիքում, Մագդան Նավասարդյանը չմոռանաք, Ավետիսյանների ընտանիքում մենք համտեսեցինք բառից լայն իմաստով ամենապարզ, բայց շատ համեղ ձկնային պատրաստման կերպը։ Սիգաձուկը թարմ բռնած Նիկոլի արդար ձեռքերով ես օգնել եմ։ Մենք պատրաստեցինք, եթե նկատեցիք, առանց ավելորդ որևէ բաղադրիչի, միայն թեթև լոլիկ, երկու պղպեղ եւ մի քիչ թարմ։ Ահա ու մի քանի կարտոֆիլ, որոնք կարելի էր քյավառցիներին բնորոշ մի քիչ հում թողնել, բայց ես չեմ դատում։ Սա հրաշալի ընտանիք է, որտեղ կարելի է գտնել շատ ավելի լայն հետաքրքրություններ, քան պարզապես համային ռեցեպտորները բավարարելն է։ Հայաստանը չբացահայտված գեղեցկույր է եւ կարծում եմ Համի ուժը ունի դեռ շատ հետաքրքիր ուղիներ որոնելու, բացահայտելու եւ ձեզ ներկայացնելու։ Կհանդիպենք։ Հայաստանը լի է սրբավայրերով։ Համի ուժով վերջապես եկանք հասանք մի վայր, որը կոչվում է Մաշտոցներ։ Այս սրբավայրը գտնվում է Սևանք քաղաքից մոտ 2.5-3 կիլոմետր հեռավորության վրա, Ցամաքաբերդ թաղամասից այդ հեռավորության վրա, եւ այս անվանումը ստացել է Մաշտոց Ա Եղիվարդեցի կաթողիկոսի պատվին, որովհետեւ ասվում է, որ ժամանակին տեղափոխվելով այստեղ նա ճգնել է, աղոթել է եւ այս վայրերը, այս տեղի հոսող ջրերը ստացել են նրա օրհնությունը եւ իսկապես հրաշագործություններ են այստեղ տեղի ունեցել։ Մենք հասել ենք մեր նպատակին եւ այս մատուռում վստահ ենք, որ կլսենք հրաշագործ պատմություններ, որոնք որ վկայում են եւ մեր պատմության, եւ հայի գենի, եւ մեր հավատքի ու նրա զորության մասին։ Եվ սիրով ծանոթանում ենք Տեր հոր հետ, օրհնեցեք Աստված օրհնի ձեզ, շատ ուրախ ենք տեսնելու։ Շնորհակալ եմ շատ Տեր հայր։ Թույլ տվեք ծանոթացնել նախ Գեղարքունյաց շրջանի Ցամաքաբերդի հոգևոր հովիվ Տեր Մեսրոպ Քահանա Երիցյանն է մեզ ուղեկցելու այսօր, մեզ առաջնորդելու։ Տեր հայր, Մաշտոցները կոչվում այս սրբավայրը։ Այո։ Ես շատ քիչ ներկայացրեցի, բայց կասեք, խնդրում եմ, որն է Շատ հստակ ներկայացրեցիք եւ պետք է նշել, որ իսկապես այստեղ 862 թվականին ճգնել է Մաշտոց Եղիվարդեցի ճգնակյաց կաթողիկոսը։ Դեռևս իր վարդապետության ընթացքի մեջ այս սրբակյաց հոգևորականը փոքր Մաշտոցներում որոշակի ժամանակ ճգնություն անցնելուց հետո որոշում է տեղափոխվել եւ իր ճգնությունն անցկացնել այստեղ։ Եվ որ անցնում այստեղ ճգնության մի փոքրիկ ժայռափոր
կամ գետնափոր այստեղ հյուղակ է եղել, որ դարձել իր համար մատուր եւ ճգնարան եւ այստեղ իր ճգնության ընթացքի մեջ Սրբակյաց հոգեվորականը հայցել է բարձիալից, որ Աստված այստեղ մի աղբյուր բխեցնի, որը դառնա մարկանց համար հոգեվոր եւ մարմնավոր աղբյուրից մաքրման միջոց եւ բալասան եւ Աստված լսել այս Սրբակյաց հոգեվորականի Մշտարթուն աղոթքը եւ հայցվածքները եւ այս աղբյուրը բխեցրել է, որ նկատեցիք, որպես այն դառնա որպես մարկանց հոգեվոր եւ մարմնավոր աղբյուրից մաքրման միջոց եւ սպեղանի։ Մեզ կուղեկցեք ներս։ Սիրով համեցեք, բարով եք եկել, խնդրեմ։ 1970-ականներին է վերակառուցվել եւ վերանորոգվել այս տարածքը, որի հիմքը, ինչպես հասկացաք, գնում է դեռևս շատ վաղ անցյալ։ Ասես նախախնամություն լինի, որ մենք գտնվում ենք Մաշտոցներ անունը կրող սրբավայրում եւ այդ լեռների արևելյան լանջին եւ մեզ ուղեկցում է Տեր Մեսրոպ։ Սա հետաքրքիր զուգատիպություն է, թե, չգիտեմ, կյանքի կողմից մեզ տրված անակնկալ։ Տեր Մեսրոպ, սա նման է ժողովրդի ձեռքով կառուցած, պատրաստած մի մատուռի։ Սրբապատկերներ ենք տեսնում, այսինքն ինչպես է դրված, հավատավորները կարող են գալ դնել իրենց սրտի ցանկությամբ ինչ-որ մի պատկեր։ Գիտեք, մատուռը ասացինք պատմականորեն քիչ առաջ կառուցվել է 862 թվականին։ Հետագա դարերում այն որոշակի փոփոխությունների է ենթարկվել, ինչպես որ նկատեցիք, արդեն 19-րդ դարի աղբյուրները հստակ ներկայացնում են, որ այստեղ մատրան տեղում եղել են դարձյալ մատուր, որտեղ եկել են ճգնություն են անցել բազմաթիվ հոգևորականներ եւ մարդիկ այն միշտ դարձել են ուխտատեղի եւ չի դադարել վերջնականապես այստեղ մարդկանց հոսքերություն բարձիալի։ Տեր Մեսրոպ, ես գիտեմ, որ մատրան խորանը ունի երկու հետաքրքիր խաչքար, 7-րդ դարով թվագրված, եթե ես չեմ սխալվում, որը բացահայտվել է եւ պեղումների ժամանակ եւ արդեն իբրև Սուրբ Մասունք տեղադրվել է։ Այս խորանի մասին է խոսքը։ Այո, երբ որ ներկայացել են կոդվածի մեջ, մենք ներկայացել ենք այս երկու խաչքարերը, խնդրում եմ ավելի մոտիկից փորձեք հնարավորինս ներկայացնել հեռուստադիտողներին, 7-րդ դար են թվագրվում։ Վաղնջական շրջանի, ինչպես տեսնում եք, նախշեր են, որոնք ապացուցում են եւ հիմնավոր են դարձնում այն տեսակետը, որ խաչքարը կոնկրետ 7-րդ դար է թվագրված։ Շնորհակալ ենք Տեր Հայր, ձեր օրհնությամբ Համիուժը շարունակում է իր բացահայտումները Գեղարքունիքի գեղատեսիլ վայրերից բացի համային բացառիկ այդ շքերթը ներկայացնելով եւ իհարկե անդրադառնալով այն պատմությանը, որն ընկած է ցանկացած մշակույթի հիմքում, լինի խոհանոցային, լինի ուտեստային, թե լինի արվեստի դրսևորմամբ։ Եվ Գեղարքունիքի մարզը իհարկե ունի բացառիկ հետաքրքիր մշակույթ։ Հայաստանն ասես սրբավայր լինի, բաց երկնքի տակ։ Ամեն քարոթուփ մի կարևոր պատմություն ունի պահած։ Հավատքը հային, Հայաստանին մի յուրահատուկ դիմագիծ է տալիս, առանց որի մենք կլինեինք կիսատ։ Հոգևորականները, հավատքի պահապանները, հետաքրքիր մարդիկ են, որոնք գրեթե միշտ գիտեն հոգին խռովող հարցերի պատասխանները եւ կարող են լույս վառել անգամ ամենամութ թունելների վերջում։ Համիուժի թիմը Մաշտոցներ սրբավայրում օրհնության ծեսն անցնելուց եւ Մաշտոցների խենթացնող բնությունը վայելելուց հետո շարժվում է առաջ, լուսավորված ու խաղաղ։ Դե ինչպես նշեցի, ձկնորսների ընտանիքը մեզ բարեկամաբար հյուրընկալեց։ Մենք էլ արդեն հարմարվելով մեր դերին ուղևորվեցինք նրանց արյունակից բարեկամներից մեկի, ձկնորս Նիկոլի կնոջ մայրիկի տուն, Տիկին Լուսինեի մոտ։ Պատրաստելու ենք մի համեղ ուտեստ, որի բաղադրատոմսը հուշել է հենց ինքը, Լուսինեի մայրիկը։ Միշտ այդպես է։ Մեր կյանքի եւ խոհանոցի ամենահամեղ բաղադրատոմսերը միշտ մայրերն են հուշում։ Այսպես հարազատորեն կարող ես գրկել ուղակի մի կնոջ, ում անկախ նրանից թե որքան ժամանակ ես ճանաչում, հասկանում ես, որ քեզ համար հարազատ է, ով կարող է այսօր մեզ ներկայացնել ոչ թե պարզապես ինչ-որ համեղ ուտեստի բաղադրատոմս, այլ իր մայրիկի բաղադրատոմսը, ճիշտ եմ, չէ՞ Լուսինե ջան։ Լուսինե Գրիգորյանը մեզ հյուրընկալող հաջորդ հյուրն է, ես չգիտեմ ով է հյուր, դուք մեզ մոտ, թե մենք ձեզ մոտ, ինձ թվում է արդեն հարազատի պես, համ մենք, համ դուք, չէ՞։ Եվ Լուսինե, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր դստեր համար, որովհետև մենք արդեն ունեցանք վայելելու հնարավորություն, ձկնորսությունը տեսանք եւ տեսանք ինչքան լավ հարց էր եւ հյուրընկալվեցինք նրանց տանը, դե հիմա էլ չէին կարող չգալ ձեր տուն։ Ինչ ենք մենք պատրաստելու։ Մենք պատրաստելու ենք ձկան կոտլետ եւ քիֆտա։ Ձկան։ Այո։ Շատ լավ։ Վերցնենք մեր բժշկական ձեռնոցները։ Լուսինե, դուք ունեք 4
Երեխա։ Այո։ Այդ ամենակարճ բանն է։ Այո, Չորս երեխա։ աշխարհի ամենակարճ բանն է։ Երբ որ չեն լացում մանավանդ։ Երկու տղա եւ երկու աղջիկ։ Այո, եւ ունեմ երկու թոռնիկներ։ Մեկը գիտենք Նատալին աղջիկը։ Մեկն էլ Էդվինն է։ Տղա։ Այո, 3 տարեկան է։ Այ ինչ քաղցր են։ Եվ տան տղամարդը Ազատը, ձեր ամուսինը, գնում է ձկնորսությամբ է զբաղվում, բերում է թարմձուկը եւ դուք հիմնական ձեր տան ուտեստը ինչն է ձուկը։ Այո։ Ամեն ինչ պատրաստում ենք ձկից։ Տոլմա, ձկան խորոված, ձուկը խաշած, ձկան կոտլետ։ Քանի սենյակ ունեք տանը։ Տանն ունենք 3 սպալնյա, 1 Մի տեղ ունեք ինձ համար առանձին այդ ձկան շքերթը, որ ես էլ վայել եմ։ Այո։ Զգացիք ինչքան համեղ ու հետաքրքիր ուտեստներ պատմեցիք։ Լավ մաքրել ենք արդեն նախապես։ Արդեն նախապես ձուկը մաքրել ենք։ Ասում են ամենահամեղ բաղադրատոմսերը մայրիկների բաղադրատոմսերն են։ Ոնց հասկանում եմ, սա դուք սովորել եք ձեր մայրիկից։ Այո, իմ մայրիկից։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մեր սիրելի գործընկեր մագազին Ջան Կետրու ինտերնետ հիպերմարկետը տալիս է անհավանական հնարավորություն Հայաստանի բարիքներից օգտվելու։ Մոսկվայում եւ Կրասնոդարում գտնվելով հանդերձ դուք կարող եք մտնել մագազին Ջան Կետրու ինտերնետ հիպերմարկետ, պատվիրել յուրաքանչյուր բանը, որը ուզում եք Հայաստանից, ասենք, չգիտեմ, ձուկ կամ թարմիրք կամ արվեստի գործ կամ այն միրգը, որը աճում է հենց այս ընթացքին, պատվիրել, նշել ձեր ռուսաստանյան հասցեն եւ ընդհանրապես հաշված օրերի ընթացքում այդ մթերքները կամ ձեր պատվերները կհասնեն ձեր հասցեով, այնպես որ փարատեք գոնե այն համով ձեր կարոտը, որը կա Հայաստանում։ Մեր կարգախոսն է մագազին Ջան Կետրուի կարգախոսն է սիրով Հայաստանից։ Վստահեցնում եմ ձեզ, որ ձեր հյուրընկալ սեղանը իսկապես կլինի շատ հաճելի յուրաքանչյուր հյուրի համար։ Մանավանդ ռուսները շատ են սիրում հայերի հյուրասիրությունը։ Ձկան կոտլետ 2 հատ սիգաձուկ, 3 հատ կարտոֆիլ, 1 հատ սոխ, պաքսիմատ, կարի եւ համեմունքներ, աղ, պղպեղ։ Ձուկը մաքրել, լվանալ, մաշկազերծ անել եւ զատել ոսկորից։ Աղալ, կարտոֆիլ եւ սոխ ավելացնելով, զանգվածի վրա կանաչի կտրատել, 2 հավկիթ ջարդել եւ հարել։ Պաքսիմատի մեջ թաթախել ձկան ֆարշը եւ տապակել, մատուցել կիտրոնով։ Լուսինեի արդար ու համեղ ձեռքով մենք արագ անցնում ենք հաջորդ փուլին, ինչ է պետք քուրթայի ֆարշի համար։ Արդեն մենք միսը աղացել ենք, ավելացրել ենք սեբիբար, աղ, կարակ եւ ձուկ։ Ինչով ենք քյուրթան դնելու ձեռքով, Ձեռքով սիրելով, համոզելով, տղամարդու նման էլի, որ համոզում ես, որ նա սխալ է։ Որն է եղել ձեր տան ամենատարածված, ամենասիրելի ուտեստը։ խաշ, մենք շատ ենք խաշ սիրում։ Անսպասելի էր։ Խորոված, հայկական, ավանդական, տոլմա, մոտ բաները։ Բայց ամենաշատը խաշն ենք սիրում։ Բայց այդքան խաշ ուտել կլինի։ Ծանր չէ ուտելիքի։ Չէ, ասի։ Ինչ գեղեցիկ, այդպես սիրելով ու արագ տանում հասցնում ենք այնտեղ։ Մինչև եռգալը պետք է լցնենք, որ չկրկվի միսը։ Չէ, որ չփշրվի։ Ձեր սիրած ձկնատեսակը որն է։ Քյուրթան ունենք, կոտլետ ունենք, խաշած տարբերակ։ Ես ամեն անգամ շատը կոտլետ եմ պատրաստում եւ իմ պատրաստած ծիրանի սոկով իմ բալիկները խմում են։ Խնդրում եմ, բալիկներին դա տալիս, հիշեք, որ ինչ որ միտեղ մի բալիկ էլ կա, որը սիրում է ձեր ձկան կոտլետը։ Մեր կոտլետը առանց ձկան կոտլետը առանց սոկերի, մասուր, էլի ես ինքս եմ պատրաստում, այո,
եւ ծիրանի սոկով շատ համեղ։ Դե ես ձեզ ասեմ, ովքեր Հայաստանում են Տիկին Լուսինեի կոորդինատները հասցեն տվյալները մենք կտանք, որպեսզի դուք ձեռք բերեք նրանից այս հարստությունը, ովքեր Հայաստանում չեն, մտածեք դրա մասին, մագազին ջանկետրու։ Սիրով Հայաստանից։ Եվ այսօր մենք կվայելենք վերջապես այդ համեղությունները։ Այս պահին մենք ավարտեցինք, սպասում ենք Հյուրթան, որպեսզի վերջնական եփվի, քանի րոպե է եփվում։ Ձուկը 15 րոպեում է բացը, թող մի քիչ ավել, մի 20 րոպեում կեփի եւ մենք կգնանք համտեսենք։ Ամենից լավը կոտլետի տարբերակն է, որ արդեն դնում ես սառցակալած պատրաստ, հանում ես տպ եւ արագ հյուրերից մատուցում ես, էլ չես էս ամեն ինչը Լուսինե դուք նվեր եք պատրաստում եք։ Ազատը կարևոր եւ ազատ ընտրություն է արել գտնելով իր համար իր Լուսինեին։ Դե ինչ, ձեր ընտանիքում իսկապես լուսառատ մի միջավայր է։ Հավաքենք այս ամենը եւ գնանք արդեն սեղանի մոտ համտեսելու մեր բարիկները։ Այո։ Ձկան քյուֆտա, ձկան 300 գրամ ֆարշ, 3 հատ հավկիթ, 2 հատ սոխ, կարագ, 20 գրամ կոնյակ, կանաչի, աղ, սև պղպեղ։ Ձկան ֆարշի մեջ լցնել համեմունքներ, հավկիթ կոտրել եւ մի փոքր կոնյակ ավելացնել, սոխը կտրատել, ավելացնել մսի վրա եւ հարել ձեռքով, եռացրած ջրի մեջ աղ անել եւ վրան կարագ քերել, գոր ջրի մեջ նետել ֆարշի գնդերը, եփել 20 րոպե։ Դե ես ուղղակի չգիտեմ ինչպես արտահայտել ձեր արագությունը, ձեր վարպետությունը, ձեր բացառիկ հյուրասիրությունը եւ ձեր ընտանիքում անհավանական ջերմ էներգիայի առկայությունը։ Սա զգալ է պետք։ Գուցե հնարավոր է նաեւ տեսնել մեր լավ օպերատորների շնորհիվ։ Հայերը ծայրահեղ են ամեն ինչում, հա։ Մենք հայերս ամեն ինչում ծայրահեղ ենք։ Լինի արվեստ, քաղաքականություն, թշնամություն, ատելություն, թե սեր։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր ձեր ընտանիքում ծայրահեղ կերպով առկա էր սերը եւ ջերմությունը եւ հյուրընկալությունը։ Թող ձեր ընտանիքում միշտ լինի այս համերաշխությունը ու ծայրահեղ սերը, բառից միայն դրական ու լայն իմաստով։ Դե կոտլետը լուրջ է։ Դրա համար էլ մենք կոտլետ շատ ենք սիրում։ Նամանավանդ ծիրանի սոկով, մասուրի, ձեր սարքած։ Իմ ձեռքով պատրաստած։ Ես այնտեղ տեսա մուրաբա, կոնի մուրաբա։ Այո։ Այ խնդրում եմ Նելի ջան, ցույց տվեք, այ իսկական կոները, հա, եղևնու վրայից կոները հավաքել ենք եւ պատրաստել ենք մուրաբա։ Ես երբեք չէի ոչ միայն տեսել, այլև չէի կերել։ Մեջը մեղրի նման համով բան է։ Մի քիչ դառնությունը կա կոնի, այո։ Օգտակար է։ Շատ։ Ինչին։ Հազի համար։ Դե ինչ, ասենք բարիախորժակ, իսկ ես իմ հերթին ուզում եմ փաստել մի բան։ Անհնարին է չզարմանալ եւ յուրաքանչյուր հայի տուն մտնելով դու հասկանում ես, որ չես կանաչում քո միջավայրի մարդկանց։ Հայերը շատ են ու շատ տարբեր եւ կարելի է ուղղակի սիրահարվել Հայաստանին կամ հային, եթե ճիշտ լավ, հետաքրքիր ու որակով մարդկանց ես հանդիպում։ Ես ձեզ մաղթում եմ միայն իսկապես լավ մարդկանց հանդիպել, նրանց հետ անել ընկերություն, որպեսզի եւ ցավալի պահերին եւ երջանկության պահերին նրանք լինեն ձեզ հետ, ձեզ ուղեկից եւ միշտ ձեզ հետ մինչեւ վերջ գնան ճանապարհը։ Համիուժն է եթերում եւ ես ունեմ պատիվ գտնվելու բացառիկ լավ հայի տանը։ Այնպես որ կհանդիպենք։ Սևանա լիճը, չէ, Սևանա ծովը, ինչպես տեղաբնակներն են ասում, մեզ ճանապարհում է տուն, մայրաքաղաք, շատ խաղաղ ու կարծես թե արևոտ բարձր տրամադրությամբ։ Ասես վստահ է, որ էլի ենք գալու։ Իհարկե։ Մեր գեղեցկուհին իսկապես արժանի է այն բացառիկ սիրուն ու ուշադրությանը, որով նրան վերաբերվում են հայերը աշխարհի որ անկյունում էլ որ լինեն։ Հայաստանի դիմագծի ամեն մի պատառ թանկ է, սիրելի եւ կարեւոր։ Այնպես որ կհանդիպենք նույն սիրով հաջորդ շաբաթ։ Մինչ հանդիպում։